Օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Դեկտեմբերի 14-ի գիշերը Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի առանձին հատվածներում սպասվում է քամու ուժգնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Այս մասին հայտնում են Հիդրոօդերևութաբանության եւ մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից։ Երևանում դեկտեմբերի 14-ի գիշերը հնարավոր է թույլ անձրև։ Դեկտեմբերի 14-ի ցերեկը 15-ից 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարզերում դեկտեմբերի 14-ի գիշերն առանձին շրջաններում սպասվում են թույլ տեղումներ, լեռնային շրջաններում ձյան եւ ձնախառն անձրևի, հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Դեկտեմբերի 14-ի ցերեկը 15-ից 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 15-ից 17-ին Արարատյան եւ Շիրակի դաշտի ցածրադիր հատվածներում առավոտյան ժամերին սպասվում է մառախուղ։ Քամին արևմտյան 2-ից 5 մետր վայրկյան։ Դեկտեմբերի 13-ի ցերեկը 14-ի գիշերը Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի առանձին հատվածներում սպասվում է քամու ուժգնացում 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 15-ից 17-ին աստիճանաբար կնվազի, գիշերը 4-ից 6, ցերեկը 2-ից 4 աստիճանով։